այդ ջան բարի լույս ձես եթե լույսը կարա բարի լինի սրանից հետո ո՞մեր համար ուրեմն առաջինը մինչ ճավելի երկար խոսանք, երևի թե լ խոսելու ժամանակ չի լինելու ուրեմն համ առ մեկ պատասխանեմ ինքայլի ու այդ օրը մ 17 սակցիաներին այն ուժը որը գալու է հայաստանում իշխանության ու չի շարունակելու պատերազմը միջև հաղթական ավարտը այդ ուժը անհատ այդ մարտը հայաստանում իշխանություն զբաղեցնելու իրավունք ճունի դա senz այդ միանշանակ այդ երկրորդ ալբերակ չկա ուրեմն երկրորդ Արայիկ Հարությունյանի ու Նիկոլ Փաշինյանի այդ մեղադրանքներին, որ մեղադրում են մոբին, ասում են, որ մobilizatsiայի ենթարկված մարդիկ գնացին փախան։ Նիկոլ Փաշինյան, Արայիկ Հարությունյան, Դավիթ Տոնոյան ու ռազմական այդ վերնախավը, մենք դուք ձեզ ինքներդ հարց տվեք, երբ որ մարդուն տանում ես, ނստեցնում ես, փارك աստու, փارك աստու, նահաց տեսած այդ քիչ մարդկանցից են փارك աստու։ Ուրեմն Երբ որ դուք այդ մարտան ստանում ես 11 գرامատներում, 30 սանտիմետրանոց փոսում, 30 սանտիմետրանոց։ Կոնկրետ արայլերի մասինն է խոսքը։ Ուրեմն երբ որ տանում եք, նստացնում եք գرامատներում։ Ու իր վրա աշխատումա հրետանի, աշխատումա մի օր, երկու օր, 3 օր ու այդ մարտը չի լսում, հետևից մեր հրետանու պատասխանը։ Ու այդ մարտուն տալիս է մի հատ աֆիցեր, ով որ նստած Անտեղ ինչ որ հերու մի կիլոմետր կիլոմետր ու քես հերու այդ մարթուն եկած մի հատ խաշած հավը, մի հատ ձուն, լափումա։ Արայք Հարությունյան, երբ որ դու խոսում ես սելֆիների մասին, մեքենդ միշտ ասեմ, եւ ոչ ոչ մի աբսոլյուտը ոչ մի բան չկա իմ համար, իմ համար գոյություն ունի մենակ իմ Արցախը։ Երբ որ քո քես հասցնում են, որ ախպեր ջան, մաղավուզ գյուղում կամ մի հատ ռադիոյն օֆիցեր, մայոր, ովոր առանց բրոնիջիլետի, առանց կասկի, առանց զենքի, պրոստը մարդկանց լցնումա կամաս ու բարձացնումա դիրքեր։ Կո ռեակցիան ո՞րն է եղել, դրանից հետո այդ ռադիոնո էլի եղել է գործի։ 5 օր հետո մարդիկ ինձ ասել են, որ ռադիոնը նույն ձևի է իրան ապահում։ Ամսի 29-ից հետո ինձ ամսի 3-ին 4-ին ասել են, որ ռադիոնը իրան նույն ձևի է ապահում։ Դու ոչ մի բան չես արել, Արայի Կարությունյան։ Եվ ամսի 7-ին ես եղել եմ Հադրութում ամսի ուրեմն 5-ին այն մարտիկում հետ մենք գնացել էինք այդ մարտիկը ասել են որ գնում են Հังաստանան կամ չգիտեմ մեկը ասելა ես էլ չեմ գալու չագ ամեն մեկը իրա պատճրո ամսի 5-ին ուրեմն 5-ին 6-ին ամսի այդ մարտիկ հետ են եկել Հայաստան Ես ու իմ լուսահոգի ընկերը Դավթյան Դավիթը Հոգը մ գնացել ենք տող, ընդդերից գնացել ենք հադրուտ, մի օր հังգստանալուց հետո հաց ենք կերել, լողացել ենք, հังգստացել ենք ու գնացել ենք հադրուտ։ Արայք Հարությունյան։ Ինչի՞ ես ասում, որ Մարտա եկել է ամսի 7-ին հադրուտ, ով որ բոլորին ասաց հադրուտը տվածը ստեղ չմնակ։ այդ խոսակցանը նաև ներկայ աղել է արաբոյի մանվել եղեզերանը։ Մանվել եղեզարանն ինձ ասել որ ես մոտիկացել եմ Մանվելին ասել եմ ձեզ ճանաչում եմ գիտեմ որ դուք միչե վերջ պետք է կրվեք Մանվել եղեզարանն ինձ տարել է միացրել է Թալինի երկրափահին ասել է ինձ եւ իմ ընկերու չասել է գնա միացի Թալինի երկրափահին Արայք Հարությունյան ինչի՞ ես խոսում նրա մասին որ Հադրուտում իմ լուսահոգի ընկերոջը տալիս են ՍՎԴ Իրան ասում են հենց սկզբից zinc-ը տալուց ասում են էս zinc-ը չի աշխատում մի ժամ ու կես երկու ժամ հետո այդ տղեն մի հատ Միհատ, միհատի քտիկնոժով հարմարացնում է, փոխում է, ձևափոխում է։ Թուրքից վերցրած սնայպերը վերում դնում է այդ զենքի վրա։ Գալիս է ձեզ խնդրում, ասում է. «Աղբեր ջան, ձեզ խնդրում եմ, տեղ տվեք, հatkածրեք, ինձ տեղ, ես իմ զենքը վիվեր կանեմ»։ Իմ ամեն քրակոցը դիակա դուք այդ տեղը չեք տալի արայք հարությունյան նիկոլ Փաշինյան դավիթ տոնոյան ու միューズ բոզի տղեկ ինչի՞ չեք խոսում նրա մասին որ զենքը այնտեղ շարած մարտը գαλλիսա 4-րին ստրելայով 2000 կիլոմետր 2000 մետրի վրա բանա խփում դուք ասում եք է զենքը չի աշխատում չեք տալի ինչի՞ չեք խոսում դրա մասին մարտեկ մังգալիում վրա գցեք մարտի Տեսել են այդ ամեն ինչը։ Այդ ձեր սելֆի արած, որոնդ է գնացել են 4-րդ, 6-րդ գծում, 7-րդ գծում Ստեփանակերտեն հասել, երկու հատ շոր են տարել ըndեղ։ Ու ասում են, մենք ըndեղ ենք եղել ու մենք Նիկոլ, մենք տեսել ենք ինչ ա եղել։ Դուք ոչ մի բան չեք տեսել։ Նիկոլ Փաշինյանի այդ ո՞նց եղավ, որ ագրեսոր Ադրբեջանն է, ագրեսոր Ադրբեջանն է։ Հիմա այսօր վաղը մեզ դատիա տալու ու մեր պահանջելուա մեզանից ագրել ես մի հատ ուղղդ որ պարտություն ես ճանաչել ու հիմա մեզ 90 թվից սկսած սկսելու են հաշվել են որ իրանք դաժեն հայկական եկեղեցիները որ կանդել են պահեստ են ձեվ սարքեն դու հիմա այդ պահեստների համար փող պիտի տաս դու պիտի վճարես այդ պահեստների հայ դու պիտի վճարես քո եկեղեցին պահեստ ցարած ադրբեջանցու գումար Հայ դու պիտի ոչ արես գումար, այն ադրբեջանցին, ով որ քո գերեզմանը, քո թղթերի գերեզմանը, կանդելա իրա թղթերի գերեզման, իրա հոր մօտ շան գերեզմաննա տեղ撒րքել, դու դրա համար էլ գումար պիտի մտա, վճարես։ Միանշանակա Հայաստանը պիտի ռեկովարի ն, մենք յելք ունենք, մենք պատերազմը հաղթելու լիարժեք հնարավորություններ ունենք։ Նիկոլ Փաշինյան, Դավիթ Տոնոյան, չգիտեմ, գենշտաբում գտնվող բոլորըդ, բոլորըդ բոլորը <Dollar> ով ռազմական համազգեստ է կրում եւ հաստանում է որ ինքը հայ սպայ է խնդրում եմ ձեզ աղաչում եմ ձեզ մնացեք ձեր տեղերում պատերազմը ավարտված չի նիկոլ Փաշինյանը իրավունք ունի որոշելու ամբողջ մի ազգի ճակատագիրը ի <prost> պարզտե իրավունք չունի ինքը, իրան այդ իրավասությունը ոչ մեկ չի տվել։ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Սարկեց դենց որ մենք հիմա ամեն մեր քայլի համար, ամեն մեր քայլը նայեւ լարումա կողելու վերջնական լարումա մցնելու ռուսաստանի հետ։ Սակայն մենք պետք է գիտակցենք, որ մենք չունենք ոչ մեկ։ մենք, մենք ունենք մենակ մեր հայրենիքը։ Մեր հայրենիքից զրկվելու դեպքում մենք դառնալու ենք ցիգանից ված ազգ, ժողովուրդ, խառնամբոխ ենք դառնալու մենք։ ցանկացած մարդ ով որ մահապարտի նման մի չև պատերազմի վերջը չի շարունակելու այս ամեն ինչը այդ մարդը հայաստանում իշխանության գալու իրավունք ունի եթե հայաստանի հետ կարելիա վարվել սենց եթե դուք հայեր կուլ եք տալի որ հայաստանի հետ սենց վարվեն զգուշացեք էլ բեթարից Արայիկ Հարությունյան։ Խնդրում եմ, աղաչում եմ ձեզ, Արայիկ Հարությունյան, չստորագրեք այդ թղթիկը։ Ձեզ խնդրում եմ։ Իմ ռազմական ուրեմն գրկույկը մնացել է Հադրութում։ Ես սկզբից որ զենք եմ ստացել, իմ ռազմական գրկույկի մեջ չի գրվել, որ ես զենք եմ ստացել բալուջայում։ Ինչի գրվել, զորամասի համար չի գրվել, զենքի թիվ չի գրվել։ Ինչն է եղել դրա պատճառը։ Ամսի 7-ին հադրություն ռազմական այդ գրկույկը տվել եմ ու զենք եմ ստացել։ Հիմա եթե մենակ իմ ռազմական գրկույկի ինձը լներ, ես անզնագիրը կշփրտե իրանց վրա ու կսխնձրեի Արցախի գրանցում ինստայ։ Ու ես երթվում եմ, որ ես փախստական չեմ, ես գաղթական չեմ դառնալու։ Ես փախստական չեմ դառնալու։ Բոլոր իմ Արցախի ինգերներին կոչ եմ անում 24-ի ժամվա մեջ լինել Ստեփանակերտում։ Ու մի կերպ հասնել Ստեփանակերտ։ մենք չ, չենք այն այն մասնավորապես միջև այս վակյանը չի դիտակցել որ ես 1915 թվականի ուղիղ շարունակությունն է ուղիղ շարունակությունն է 1915 թվականի ավելի կատաղած ձենքերով ավելի կատաղած մեթոդներով մեղավորներ մัง갈ու ժամանակը չի ոչ միջև այն վակյանը որ վակյանը ես ես էս չես անհասկանալի թուղթը ստորագրվելը անընդհատ ամենտեղ ասել են որ Նիկոլ Փաշինյանը մեր գերագույն գլխավոր հրամանատարն է իմ մոտ իրան վածбан չասեք կլինի խաղաղություն կնստենք կսկսենք գտնել պատճառները Բայց արդեն ակնհայտ է, էլ չկա այդտեղ ոչ մի բան չկա, էլ անգամ խոսալու չի Նիկոլ Փաշինյանը իր իշխանությունը, իր կուսակցությունը, այն մարդիկ, ովքեր հիմա մինչև էս պահը իր կուսակցությունը մտնում, բոլորը դավաճան են, անխտիր։ Ինչ ու՞մ է տղեն ուզում ալնի։ Ուզում ալ իր հերը առաջի Արցախի պատերազմի ժամանակ զոհվածը լնի։ Ընդհանրապես դա ոչ մի բան չի տալի Իրան։ Ավելի ամոթ իրան։ Ինքը թքումա իր հոր շիրիմին, հետո նոր մտնումա Նիկոլ Փաշինյանի կուսակցություն։ Սասուն Միքայelian-ը է էի ասում, որ հեղափոխությունը ավելի կարևոր էր, քան Արցախը, քան Արցախյան հաղթանակը։ Էս էի ասում։ Քանի որ դու արդեն տերյակ էիր, որ այդ տravel-ը։ Նաև երկրապահ կամավորականի մեջ գտնվող այդ Թասիբով տղեկին է ասում. «Էս երկրապահ ես երկրապա դուք։ Աղբերներ, սենց էկ երկիրը պահում։ Էսա ձեր պահած երկիրը»։ Նիկոլ Փաշինյան ամսի 28-ին, ամսի 29-ին դու սկսել ես ոֆիցերներին հավաքել։ Ուր են ոֆիցերները։ Խիմը որ ոֆիցերները չեն մեկնել։ Ինչ են մոբիլիզացիայի գնացել այն մարդիկ, ովքեր երաշխիքյան դասատույն այլ ոչ թե այն մարդիկ, ովքեր 5, 10, 20 տարի ծառայել են բանակում։ Ինչի համար։ Երկրորդ օրը պատերազմի ո՞վ է մոբ տանում լցնում Հակոբների մեջ։ Երբորսա ապրիլ, այս ես ապ 2016-ի ապրիլի չէր դուք առաջի վարկանից գideյիք դուք արդեն օտոմ տեսած ձեր դրոների չափով պետք է իմանայիք ինչա կատարվում ով է տանում երաշցության դասատուններին ատամնաբուժներին ախբեր եւ այն մարդկանց ովքեր պատրաստ չեն մոբով էկ տանում դուք այդ մարդկանց մարդիկ կամաորա գրված 60 հազար հայել կամաորա գրված նստած են մարդիկ ովքեր գիտակցում են ինչա մեռնելը լավ 30 50% է այդ մարդկանց 50% է մարդկաս դիտակցում են, ինչա մահանալն է, ինչի համար են իրանք գնում, իրանք պատրաստ կամա, որի սկզբունքներով գնացել են վայեն կամատներ դիմել են, ասել են մեծ տարեկ։ Դուք այդ մարդկաս չեք տարել, դուք կանչել եք մոբին, որով դուք եք ջոգել։ Այսինքն դուք կանչել եք չգիտեմ, դասատուներ, երաժիշտներ, բարողներ եւ այլն, եւ այլն։ Ես իրանք բոլորի ցավը տանեմ, բայց ամեն մասնագիտություն շունն է կամ ճոբանի շունն է, կամ ճոբանի շունջի։ Ինքը շունա էլի, բայց կամ ճոբանի է, կամ չէ, ուրիշ ձև չկա։ Դու բռնել ես, տարել ես այն մարդկանց, որ որ այդ մարդիկ պատկերացում չունեն, ի՞նչա պատկերացում։ Չես բացատրել այդ մարդկանց։ 120 հա հազար բանակ ունեցող երկիրը պիտի մտածի, որ Ցարուկյան Գագոն պիտի Շուշին պահի։ Արա դու թասիբուն ես, Նիկոլ Փաշինյան։ Խոսքը ճիի դնում նրա մասին, որ ոչ մի չես ինքն արել, ոչ մի չես թալանել, ու՞ր է մեր զենքը մեզ 30 95 թվից սկսած 96 թվից սկսած մենք ահա բո արրելի մակարդակով